Բարև սիրելի ընկերներ, այսօր կլինի նոր բացահայտումներ կապված իմ Վատիկանի նկարչական գործունեության հետ։ Ես ձեզ կպատմեմ, թե ինչպես է ԱԱՑ-ն օգնում Թաթուլ Արաքյանին, որը հետապնդում է ինձ Սերժ Սարգսյանի ԿԳԲ-ի գողի եւ Քոչարյանի հրամանով ինձ ոչնչացնելու նպատակ, որ Հայաստանում չլինի Վատիկան։ Դա սկսել է 2009 թվականից։ Եվ ես մանրամասնորեն պատմում եմ ձեզ, ինչ է կատարվել այդ տարիներից։ Եթե դուք ուզում եք սկիզբը տեսնել, ավելի մանրամասն հասկանալ, դուք պետք է մտնեք իմ Facebook-յան էջ եւ նայել վիդեոները եւ իմ հոդվածները կարդալ։ Այնտեղ մանրամասնորեն ես գալիս եմ մինչ այս օրը։ Ուրեմն գլխավորապես այսօրվա բացահայտումը այն է, որ ԿԳԲ-ն եւ նկարիչները հայտնի չակերտավոր, որ չունեն ոչ մի նկար, արժեքավոր նրանք մի ոհմակ են կազմում Թաթուլ Արաքյանի հետ միասին, որը գտնվում է Մաշտոցի 7 հասցեում, եւ գողը նրա շեֆը, որը հանդիսանում է նաեւ ԿԳԲ-ի շեֆը, եւ հրամաններ է տալիս ԿԳԲ-ի աշխատողներին, նրանք շատ լավ գիտեն գողին, եւ գողը ինչ որ ասում է, նրանք միանգամից կատարում են, անգամ նրանք պաշտպանում են նրան, ասում են, իսկ դու գիտես նրա անուն ազգանունը անհանգստանալով նրա համար, որ ես բոլորին կպատմեմ կամ դրա մասին կիմացվի։ Հենց դրա համար է այս շարքը, որպեսզի ես բոլորին պատմեմ ամեն ինչ։ Ինչ վերաբերվում է գողին, գողը գալիս է երեկոյան ժամերին Մաշտոցի 7 հասցե եւ նա ժամանակ առ ժամանակ նսեմացնում է ԿԳԲ-ի գեներալներին, աշխատողներին, որ նրանք իրենց տեղը իմանան։ Նրանք ցանց են կազմում եւ այդպես ոչնչացնում են ինստիտուտից արդեն երիտասարդ նկարիչներին։ Բացի դրանից ես կուզեի մի քիչ Թաթուլ Արաքյանից պատմեմ, որովհետև նա է գլխավոր օղակ ստրուկը, նրանց տուզիկը, որ ինձ ոչնչացնում է։ Նա մեծ հաճույք է ստանում ոչնչացնելուց, որովհետև նա չստացված նկարիչ է եւ նա իմ ընտանիքի հաշվին է ապրում, փաստորեն 15 տարի վաճառում է նկարները հորս, թույլ չտալով մեզ որևիցե բան անել, բայց գլխավոր իմ հետապնդման պատճառը իհարկե Վատիկանի գործերն են, որ Վատիկան չլինի Հայաստանում։ Եվ ես ձեզ այդ օղակն եմ ուզում ներկայացնեմ, թե ոնց են նրանք բոլորը իրար հետ կապված նկարիչները, Թաթուլ Արաքյանը գողը եւ ԿԳԲ-ն եւ չեն թույլ տալիս, որ նկարիչը, որ ոչինչ բան չի արել, հետապնդվի եւ ոչնչացվի։ Եվ նաեւ ես ուզում եմ ձեզ պատմել, թե Թաթուլը ինչ ձևով է հետապնդում ինձ։ Օրինակ նա գումարներ է տալիս ԿԳԲ-ի մի կնոջը, որը որ թույլ է տալիս նրան լսել մեր տունը, իմ ընկերների հեռախոսները, մեր ընտանիքի հեռախոսները, մյուս կնոջը, որը որ իմ գործով է ԿԳԲ-ում, նա փայ է տալիս իմ հոր նկարներից։ Եվ պետք չէ կարծել, որ դրանք մենակ երկուքին են, նրանք բոլորը գիտեն դրա մասին, քանի որ շատ գրել եմ եւ տնօրեններին եւ մնացածին դիմել եմ, նրանք բոլորն միասին են եւ տնօրենը այնտեղ իր է ուղակի, ոչ մի իրավունք չունի ինչ որ մտքի եւ կարծիք ունենալու, ուղակի դնում են, հետո որ ժամանակից հետո հանում են։ Եվ նրանք հայազգի թշնամիներն են, որտեղ այդպիսի ԱԱՑ ամոթ է ունենալ։ Ես տեսել եմ ռուսական ԿԳԲ-ի աշխատանքը, եւ Ռուսաստանում եմ ապրել, թե նրանք ինչ նվիրված են իրենց երկրին, նրանք անգամ պատրաստ են իրենց կյանքը տան, որպեսզի իրենց երկրին ինչ որ բաներին շատ հետևողական են աշխատում, շատ են սիրում իրենց երկիրը, երբեք իրար սուտ չեն ասում, միշտ նրանք զբաղվում էին ինձանով եւ ես տեսնում եմ, որ նրանց աշխատանքը հիմնվում է միայն ճշմարտության վրա եւ մի օրգանիզմի պես են աշխատում, թեկուզ եւ Ռուսաստանը այդպեսի մեծ է եւ ես հիացած եմ ուղղակի նրանց աշխատանքով, նրանց սպեցսլուժբաների աշխատանքով եւ ես տեսնում եմ ճղճիմ նրանց գրպանի համար աշխատելը
թե ինչ որ մեկի հետ եթե ես ուզում եմ շփվեմ, իմ խնդիրը պատմեմ ԱԱՑ-ի մասին է խոսքը հայկական, մեկը գալիս եմ նրան, որ հանդիպում եմ դրան Թաթուլի հետ եմ հանդիպում ես նորից։ Ուզում եմ ձեզ պատմեմ ինչ ցանց է այնտեղ գործում, որ ոչ մի հնարավորին բան չկա նրանցից փախչելու։ Այդպես հետո նրանք ունեն հաստիկներ ԿԳԲ-ում եւ օրինակ կարող են տալ ինստիտուտի հաստիկներ, օրինակ ամերիկյան համալսարանի կարող են բանակից ազատել, տալ բժշկական ինչ որ ինստիտուտ ընդունել, որպեսզի տղան չգնա բանակ, նրանք կարող են աշխատանք տալ, վիզաներ Ամերիկա։ Այդպիսի դեպքեր եղել է, իմ բարեկամուհին ինձ վատություն արել, ինֆորմացիա է տար եւ նրան տվել են վիզա։ Սակայն նրանց այնտեղից վերջ-վերջով քշեցին, քանի որ կան նաեւ ոչ մարդկային պատիժներ, բայց մարդիկ չեն հասկանում եւ վերցնում են մոտավորապես 99%-ը մարդկանց վերցնում է ամեն ինչ որ իրենց տալիս են եւ համաձայնվում է դառնել ագենտ։ Ինչը ես չեմ հասկանում, ինչեւ է։ Այդպես ես շարունակեմ իմ շարքը, հույսում եմ որ դուք կնայեք, շարունակելի հաջողություն։